Արգելի գործընկերներ, նախ շնորհակալ եմ այս քննարկման համար, որտեղ ինձ թվում է հենց այս քննարկումը արդեն ինքնին իր ազդեցությունը թողելու է հանրային ոլորտում։ Ես կարծում եմ, կվոտավորումը ընդհանրապես լավ բան չի, բայց լավորից չի, որ եկել ենք կվոտավորման։ Այսինքն նմանատիպ մեթոդներով մենք փորձում ենք վերջապես բերել այդ իրավահավասարությունը արդեն օրենսդրական դաշտ։ Հետագայում եթե արդեն տեսնենք, որ խնդիրներ չկան, ոչ մի մարմնում չունենք դիսբալանս գենդերային հավասարության, ոչ մի պաշտոններում չենք տեսնում միայն տղամարդկանց, այս օրենքները ինքնին արդեն իրենց ուժը կորցրած կլինեն։ Եվ բոլոր ժողովրդավար երկրներում ես կարծում եմ այս պրոցեսը անցել են, որ հասել են նրան, որ օրինակ կառավարությունում ներկայացվածությունը կանանց շատ ավելի մեծ է, քան հիմա մեր կառավարությունում մեկ կին նախարար ունենք, չէ՞, երկու կին նախարար ունենք, կներեք, ու ընդհանրապես անդրադառնում պարոն Վարդանյանի դիտարկմանը, երբ որ դուք խոսում եք նոտարներից, ուսուցիչներից, բնականաբար այդ վայրերում ավելի շատ է կանանց ներգրավվածությունը, բայց գիտեք ինչի, որովհետև բարձր պաշտոններում չեն կանանց դիտարկում, հիմնականում այն պաշտոններում են դիտարկում, որոնք ունեն քիչ աշխատժամանակ, քիչ պատասխանատվություն, եւ ես մի հատ էլ դիտարկում անեմ, ես կարծում եմ պարոն Նազարն էլ ասում է տղամարդիկ չեն ուզում ճնշացնել, տղամարդիկ են նականում որոշում կայացնողները, թե որ պաշտոնին որին նշանակեն, ըստ դրա իրանք ի սկզբանե չեն դիտարկում կնոջը, ի սկզբանե ասենց ման են գալիս իրենց շրջապատում տղամարդկանց մեջից ընտրեն մեկին։ Այս կվոտավորումը ժամանակի ընթացքում բերելու է բալանսի ու արդեն իսկ այն մասնագիտացումը, որ ցույց են տալու կանայք եւ իրենց պրոֆեսիոնալիզմով ապացուցելու են, որ տարբերություն չկա պաշտոնների եւ գեներալների միջև պաշտոնների նշանակվելու առումով, արդեն իսկ բերելու է այս օրենքների դուրս գալուն։ Ես կարծում եմ, որ շատ լավ նախագիծ է եւ առաջարկում եմ մնացած հանձնաժողովներում էլ դիտարկենք նմանատիպ կվոտավորման մեթոդը, որը ապահովելու է կանանց շարժարիթ եւ տալու է հնարավորություն, որպեսզի մենք կարողանանք կանանց առաջ տանենք։ Շատ դեպքերում մենք ուղղակի պետք է շահագրգռենք կանանց, որպեսզի իրենք չվախենան բարձր պաշտոնների դիտարկել իրենց մասնագիտացմամբ։ Շնորհակալություն։